Grim եղբայրների հեքիաթի մոտիվներով։ Դերերում Կարոլինա Հերֆուրդ, Ֆլորիան Լուկաս, Զուզաննե Բորման, Յուլիուս Ռոմեր, Պետրա Քելինգ և Հենրի Հյուպշը։ Շատ տարիներ առաջ մեր կողմերում աննողոք վիշապ Ռագունովը հայտնվեց։ Նա ամենուր ահու սարսափ էր տարածում։ Եվ երկու ազնիվ արքա որոշեցին մարտնչել արյունալ բու հրեշի հետ։ Արի միասին դուրս գանք վիշապի դեմ, երկու արքա, երկու ընկեր։ Եվ ահա ճամփա ընկան Սիգիզմունդ և Գուստավ արքաները ահասարսուռ վիշապի մոտ, որպեսզի վերջ դնեն նրա չարագործությունների։ Երկար ու տարատեսակ դժվարություններով էր լցված նրանց ուղին։ Ի դեպ, ավելի լավը ամեն ինչ ձեր աչքերով տեսնեք։ Օ, Ֆալհադա, լսում ես, թե ինչպես են կռնչում ագռավները, դժբախտության ու մահվան գուշակները, նրանք զզվելի հրեշի վերջն են գուշակում։ Ասպանդակեք ձիերին, ես գում եմ նրա մահաբեր շունչը։ Վիշապը, մենք հաղթելու ենք, մեր զավակները պետք է խաղաղ ու հանգիստ ապրեն։ Հանուն Լեոպոլդի, հանուն Էլիզաբեթի, առաջ, առաջ, արդքես։ Սիգիզմունդ, դժբախտություն և մա, Էլիզաբեթը, իմ անուշեք դուստրն այնքան երիտասարդ է, ու քնքուշ, խոստացիր, որ որդիդ նրան նեցուկն ու պաշտպանը կլինի, պատվովս եմ երդվում։ Իսկ ով կա այստեղ։ Թողեք, ուզում ես ներկայացում դիտել, վճարիր, գնա այստեղից։ Արքայազն Լեոպոլդ, ահա և դուք, արքայադուստր, դուք գեղեցկուհի եք, շատ ավելի գեղեցիկ, քան ես էի պատկերացնում։ Իսկ ինչն է ձեզ իմ մեջ դուր գալիս, ձեր երկար ոսկե վարսերն ու լուրթ աչքերը։ Tanze, edler Sommerwind, lausche ihm und kann ihn verstehen. Կոկորդը ցավում է, աղջիկս, բոլորովին, դու պետք է մի բան խմես, Էլիզաբեթ։ Ես չեմ ուզում խմել, մայրիկ։ Կարապան, ոչինչ չեք ցանկանում, արքայադուստր։ Այո, ես նոր թակ կցանկանայի և ոսկե մատանի, ձեր կանքն ինձ համար օրենք է։ Մոտ արի, աղջիկ։ Բերանդ բաց մի կանգնիր, արագ այս գավաթը ջուր լցրու, արքայադուստրը ծարավ է։ Բայց ես ծարավ չեմ։ Ջուրն առողջության աղբյուր է, աղջիկս։ Ինչպիսին է իմ արքայազնը։
Ուր ես գնում? Մեկ է կբռնեմ. Դե լավ, մի համբույր. Մի? Ազնիվ խոսք. Խափում ես, ես քեզ գիտեմ. Բռնացի. Ներեցեք ձերդ բարձրություն. Արքայազն. Գյուրտխեն. Արքայազն. Համբույրը, համբույրը. Սա սագարածություն է կոչվում? Ավելի շուտ սագարած աղջկա որս է. Դուք շատ տխուր եք, Արքայազն, բայց շուտով ձեր հարսանիքն է. Ինչպեսին է նա, իմ Էլիզաբեթը? Գիտեմ միայն, որ նա արտակարգ տավիղ է նվագում. Ուրիշ ոչինչ. Ես ձեզ եմ հանձնարարում լվացքը Սելմա, միայն թե չմոռանաս, նա շատ է մրսում. Մայրիկ, ես Մարգագետին եմ գնում. Մագդալենա, սանրերը, խոզանակները, վարսակալներն ու մյուս բաները. Դա ես կանեմ. Նրա գավաթն էլ չմոռանաս. Իհարկե ձերդ մեծություն. Մագդալենան լավ գիտի, թե քեզ ինչեր պետք կգան. Ոչ մի բանի կարիք չես ունենա. Ես ձեզ բոլորիդ այնքան կկարոտեմ. Չեմ կասկածում, որ Գուստավ արքայի պալատում դու քեզ լավ կզգաս. Ճանապարհվեք. Դա Ֆալադան է? Այո. Լսել եմ, որ նա խոսել գիտի. Ով? Ձին? Այո, Ֆալադային արքայադուստրն է հեծնելու. Հայրիկի ձիուն? Վիշապի հետ կռվից հետո ոչ ոք չի հեծնել Ֆալադային. Ֆալադան քեզ կուղեկցի ու միշտ քո կողքին կլինի. Այո, Ֆալադա. Ինչ պատահեց, մայրիկ? Ոչինչ. Մայրիկ, ինչ եղավ? Շուտով կանցնի. Ինձ համար մի անհանգստացիր. Անգամ ամենաթեթև ուզմունքն ազդում է ձեր սրտի վրա. Դուք չեք դիմանա այդքան հեռավոր ճամփորդությանը. Ճանապարհը երկար է ու վտանգավոր. Ես չեմ կարող նրան մենակ թողնել. Ես ձեզ արգելում եմ, ձեր հետ մեծություն. Արգելում եք? Ինչպես եք համարձակվում? Ես կարող եմ գնալ արքայադստեր հետ. Դու? Դե ինչ, թող այդպես լինի. Իրերը հավաքիր. Մայրիկ, բայց... Մեզ մենակ թողեք. Ձեր հետ մեծություն? Ես առանց քեզ ոչ մի տեղ չեմ գնա. Կգնաս. Դու արդեն մեծ ես. Բայց մենք իրարից երբեք չենք բաժանվել. Աղջիկս, ես մտքով միշտ քեզ հետ կլինեմ. Մի դանակ բեր. Ես անում։ Ես քեզ հետ չեմ գա, բայց կկարողանամ փորձանքներից ազատել։ Ճանապարհին թաշկինակս քեզ պետք կգա, լավ պահիր այն։ Մենակ,
առանց պահակազորի։ Հեշտ ավար է։ Ինչ է Ֆալադա։ Գուցե վայրի գազանի հոտ է առել։ Համարյա գուշակեցիր։ Բո, չրենիսա հենց ինք արկայ դուստր Էլիզաբեթն է, ինչպիսի անսպասելի և հաճելի հանդիպում։ Ձերը հախինն էլ մեզ հետ կգա։ Ձեզ ինչ է պետք։ Մեզ ինչ է պետք։ Մեզ լավ աղախին է պետք, որը կլվանա մեր հագուստը։ Մայրիկ, օգնիր։ Մայրիկ, օգնիր։ Ավելի հիմար բան լսել ես։ Մայրիկ, օգնիր։ Մայրիկ, օգնիր։ Մայրիկ, օգնիր։ Մայրիկ, օգնիր։ Սա ինչ էր, գնա վերցրու ինչ ունեն, գնա, արագացրու։ Այստեղ մի բան են չէ, շարժույիր, մյուս սարը մեզ կճզմի, արա ինչ ասում եմ։ Գավ, բաղթը բերեց արկայ դուստեր։ Առաջ շարժվելու ժամանակն է արկայ դուստեր։ Արդեն ուշ է արքայադուստր, մենք պետք է հանգստանանք։ Ուզում ես, որ այստեղ գիշեր ենք։ Ավելի լավ տեղ գիտեք, ցույց տվեք։ Ես նույնիսկ դղյակի ճանապարհը չգիտեմ։ Գավաթս լցրու, խնդրում եմ։ Մագդալենա, մնակ բարով, արքայադուստր։ Արի, քանի տիրուհիդ չի արթնացել։ Արի, դե ում եմ ասում։ Այս ինչ է, ուր եմ եկել։ Անպետք, ինձ թավուտ ես բերել։ Մագդալենա, Մագդալենա, որտեղ ես? Այև դու, արդեն հավաքվել ես,
ինչքան ջանասեր ես։ Գիտես, վատ երազ էի տեսնում։ Կատաղած գորշ գայլերը շրջապատել էին ինձ, ուզում էին ինձ վրա նետվել ու հոշոտել։ Մեկն էլ է կորել։ Ուրեմն երազ չէր։ Այստեղ իրոք գայլեր են եղել։ Դա Թաշկինակից իմացաք։ Այո, մայրիկիս երեք կաթիլ արյունն ինձ պաշտպանում է ճանապարհին։ Մեկը պաշտպանեց ավազակներից, երկրորդն էլ գայլերից։ Այդպես է երևում։ Ինչ ծարավ եմ, ջուր լցրու գավաթիս մեջ։ Եթե ուզում եք խմել, ինքներդ էլ լցրեք։ Քեզ ինչ-որ բանով նեղացրել եմ, ասա։ Աստված, եթե մայրիկն այդ մասին իմանար։ Ինչու գցեցիր Թաշկինակը։ Երբևէ քեզ հարցրել ես, թե ինչու ես հենց դու Արքայադուստր ծնվել։ Այլ ոչ թե ես։ Ես հարցրել եմ իմ դժբախտ գոյության ամեն վայրկյան։ Օգնիր, խնդրում եմ, օգնիր։ Օգնիր ինձ, խնդրում եմ։ Հիմա ես եմ արքայադուստր լինելու։ Իսկ դու աղախին։ Օգնիր ինձ, խնդրում եմ։ Ես կօգնեմ քեզ։ Բռնիր։ Բայց պիտի երթվես, որ լուր կմնաս։ Երթվիր։ Երթվիր հոգուդ փրկությամբ։ Երթվում եմ։ Եթե մայրիկն այդ մասին իմանար, սիրտը կտոր-կտոր կլիներ։ Շախ և մատ։ Արքայադուստրը գալիս է։ Արքայադուստրը որտեղ է։ Այնտեղ։ Սիգիզմունդի դուստրն է։ Նա իր այդ ով է, չլինի արքայադուստրն է։ Չգիտեմ։ Այո, կարծես թե նա է։ Չմոռանաս թե ով ես դու։ Դու ընդհամեն նաղախին ես, ու չհամարձակվես նայել նրանց։ Երթումը թանկարծ չմոռանաս։ Բարի գալուստ արքայադուստր։ Բարի գալուստ։ Արքայադուստրը մոտենում է։ Իսկ ինչ տեսք ունի։ Շատ շքեղ զգեստ կահակին։ Հետո։ Զգեստը շատ գեղեցիկ է։ Բայց զգեստ ինչ կապ ունի, նա ինչպիսին է։ Զգեստի համար շատ կտոր է գնացել։ Ուրեմն նա… Արագ, արագ շաշվեք, արքայադուստրը հիմա կժամանի։ Սանդուղքը, սանդուղքը, հայրս որտեղ է, արքան քեզ է տվել արքայադուստրը ողջունելու պատիվը։ Ինձ, ինչու, դե ավանդույթն է այդպիսի։ Հուզվում եք։ Բոլորովին։ Դուք արդեն ամեն ինչի պատրաստ եք, չէ։
Ես քեզ ցույց կտամ։ Գալիս են! Գալիս են! Գալիս են! Արագացրեք։ Արդեն հասնում են։ Առաջ, ան պետք կենթանի, գնա! Ես ոչինչ չեմ տեսնում. Արի ինձ մոտ, եսպես լավ է? Այո. Ասա թող շարժվի, թե չէ պատասխան կտաս սրա համար. Արքայ դուստր Էլիզաբետ, շատ ուրախ եմ, որ տեսնում եմ ձեզ. Իսկ ես ինչքան ուրախ եմ, որ տեսնում եմ ձեզ, արքայազն Լեոպոլդ. Հուսով եմ ճամփորդությունը հաճելի էր. Հանուն ձեզ ես ամեն փորձության կդիմանամ. Աղախինս է, նա միայն կոպիտ գործերի է պիտանի. Մի բան հանձնարարեք, որ անգործ չմնա. Խնդրեմ, հայրս ձեզ է սպասում. Շատ է ուզում ծանոթանալ ձեզ հետ. Գուստավ արքան։ Նախաճաշ։ Հո, պանիր։ Իսկ իմը երշիկ է։ Ես ինչ է։ Ուր կորավ։ Ինչ եղավ երշիկը։ Նոր ես տեղեր, բայց հիմա չկա։ Ախ։ Արքայ դուստրը շատ գեղեցիկ էր, տեսել եք, արքայազն Լեոպոլդը լեզուն կուլ էր տվել։ Հույս ունեմ, որ բնավորությունն էլ արտաքինից հետ չի մնում, իսկ դու ինչ ես մտածում։ Նա շատ տարբեր է լինում։ Դու ինչ է, երբեք չես աշխատել խոհանոցում։ Երևում է ինչ-որ բան ես արել, եթե արքայադուստրը քեզ այստեղ է ուղարկել։ Ես… Ինչ տարբերություն, նրանից լավ սագարած դուրս կգա։ Իսկ դու էլի ինչ չարություն ես արել։ Ես ամեն անգամ մի վատ բան անելուց հին վառարանի մեջ է թաքնվում, իսկ դա հաճախ է պատահում։ Տուսն էլ դան նեղացած է, որովհետև ես նրան չեմ համբուրում։ Սա քեզ սագարած։ Ինչ ես այստեղ պտտվում։ Արի, աղախին, աղախին, ծարավ եմ, հապա գավաթիս մեջ ջուր լցրու, զգեստս էլ բեր։ Արագացրու։ Որտեղ են այս ամբանները։ Եկեք իմ սիրունիքներ, չկծահարեք, Էսմերալդա, Էսմերալդա, անունը ինչ է։ Էլիզա, այսինքն Մագդալենա։ Մագդալենա, լավ անուն է, քեզ սազում է։ Կարծում ես… Ավելի լավ անուն չէին դնի, ծառային սազական անուն է։ Բարի լույս, արքայ դուստր, հուսով եմ լավ եք քնել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հոյակապ է։ Ահ, արքայազնը, ես և նա լավ ընկերներ ենք։ Դուք հասարակ Հովվի հետ եք ընկերություն անում։ Գյուրթխենի, այնց համար փոքր եղբորպես է։ Կամքը ձերն է, բայց կարծում եմ, այնքան էլ լավ չէ ծառաների հետ մտերմություն անել։ Այո։
Հետո շատ երես կառնեն։ Օրինակ, առավոտյան ես չէի կարողանում աղախնին կանչել, եւ դուք ինքներդ եք մաքրում ձեր կոշիկները։ Ես դա ավելի լավ եմ անում։ Փոշին։ Ես նախ ընտրում եմ ինձ չծանրաբեռնել։ Իսկ ձեր հագուստը։ Ինձ համար կարևոր չէ, բայց արքայազնին սազական չէ այդպես հագնվել։ Իմ ձիերին դա պետք չէ։ Ուզում եք նրանց տեսնել։ Իհարկե, բայց ոչ հիմա, նախ պետք է ինձ կարգի բերեմ, որպեսզի ձեզ արժանի հարսնացու լինեմ։ Հարգանքներիս հավաստիք, Արքայա դուստր։ Արքայա Գուստավ։ Ճիշտ է ասում, մորդ մահից հետո մեզ կնոջ խնամքը պակասում է։ Մենք ամեն ինչ լավ ենք անում։ Դու ճիշտ ինձ նման ես, անհողդողտ և վճարական, և դա ինձ դուր է գալիս։ Բայց դու նաև համես թես մորդ նման, և նա տավիղ էր նվագում։ Դու ընկերություն ես անում Արքայազնի հետ։ Մենք եղբորպես ենք։ Ինչպիսին է նա։ Քեզ մի գաղտնիք բացեմ։ Իրականում Արքայազնը ես եմ, բայց ես հոգնել եմ երկիրը ղեկավարելուց, դրա համար էլ մեր դերերը փոխել ենք, ու հիմա ամեն մեկս երջանիկ է։ Բաց թող մազերդ։ Ոչ, բաց չեմ թողնի։ Խնդրում եմ, բաց թող։ Ոչ։ Ուրեմն մի րոպեով աչքերդ փակիր։ Ինչի համար։ Հետո կիմանաս։ Դե, մի վախեցիր։ Տեսե։ Փորձիր խլել։ Դուր։ Հասիր։ Սա։ Թե սա։ Աչինը լավ է։ Իսկ քեզ ով հարցրեց։ Ներեցեք, Արքայա դուստր։ Կամաց։ Ցավում է, չէ։ Նայ, Մագգա։ Մի քիչ համբերիր, Արքայազն։ Գեղեցիկ կանայք սովորաբար իրենց սպասեցնում են։ Ահա։ Հուսով եմ ձեզ երկար չսպասեցրի։ Ոչինչ եք ասում, դուք չքնաղ եք։ Վստահ եմ, Լեոպոլդը հենց այսպիսի արքայադստեր մասին է երազել։ Այդպես չէ։ Այո։ Ինչն է իմ մեջ ձեզ դուր գալիս։ Օ, ձեր… Ձեր գեղեցիկ, ոսկեգույն մազերը… Այո, և իհարկե երկնագույն աչքերը… Ամեն ինչ է… Շնորհակալ եմ։ Նստեք։ Շատ հմայի չէ, չէ, Լեոպոլդ։ Վալադա, ինչ ես այս տղանում։ Ինչպես են քեզ վերաբերվում։ Պատկերացնում ես, ես հիմա սագարած եմ, լավ է, չէ։ Եկեք խմենք իմ ապագա հարսի կենացը։ Ձեր կենացը։ Ինձ հարստությունը չի հետաքրքրում, բայց այն բանից, որ Լեոպոլդն ամուսնանում է, սիրտս ցավում է։ Նա միայն մի անգամ ինձ նայեց, բայց ինչպես փայլեցին աչքերը։ Այո, այդպես էլ եղել է։ Գավաթս լցրեք։ Տեսնում եմ շատ ծարավ եք, Էլիզաբետ։ Ջուրն առողջության աղբյուր է։ Ճիշտ միտքի Արքայա դուստր, բայց միայն ջրով մարդ չի ապրի։
Leopold, ճիշտ չեմ? Սիրելի արքայադուստր, ի նշան երախտագիտության մեզնից նվեր ընդունեք. Դա մորս է պատկանել. Դա թագ է, թե ոսկյամատանի? Ոչ, այն է, ինչ նա ամենից շատ էր սիրում. Ինչ էլ որ դա լինի, խոստանում եմ աչքից լույսի պես պահպանել. Տավիղ? Ես սա չեմ կարող ընդունել. Ոչ-ոչ, մի համաչեք, ես շատ եմ ուզում ծանոթ հնչումներ լսել. Ասում են, որ տավիղ նվագելու արվեստում ձեզ հավասարը չկա։ Ինձ? Այո, դրանք ուղակի շշուկներ են։ Դա թույլ տվեք, մենք դատենք։ Այո։ Ինչ է, հիմա? Համարձակ։ Դե ինչ։ Ինչ հրաշալի գործիք է։ Խնդրեմ։ Ես չեմ դիմանա։ Արքայադուստր, աղախին, աղախին, ինչ է անում իմ նժույքի հետ։ Գնանք, նրանք նկատել են մեզ։ Այս ինչ է, ինչ ես ուզում անել։ Ոչինչ։ Ուզում է իր գողանալ։ Ոչ, լռիր, դու աղախին ես, ու մի մոռացիր դա։ Ֆալադա, ոչ։ Հանգիստ, հանգիստ։ Ձերքս, ինչքան է ցավում։ Վերկացեք, եկեք, ես ձեզ կօգնեմ։ Ազատվեք այդ ձիուց, սպանդանոց ուղարկեք։ Ուզում եք նրան սպանել։ Նա շատ վտանգավոր է։ Ճիշտ չէ։ Լռիր, քիչ էր մնում ինձ սպաներ։ Էլիզաբետ, հանգստացեք։ Ես վիրավոր եմ, գուցե երբեք չկարողանամ նվագել։ Ինչի եք սպասում, սպասում եք, որ ինձ ոտնակող անի։ Բայց դա ձեր հոր նժույքն է։ Ձեզ համար ես եմ կարևոր, թե նա։ Ուրեմն հրամայեք, որ սպանեն։ Ֆալադա, ոչ, խնդրում եմ, պետք չէ։ Ոչ, ոչ, ձեռք չտաք Ֆալադային, ոչ։ Ինչ ես ուզում։ Խնդրում եմ, օգնեք ինձ։ Ֆալադայի գլուխը կախեք դարպասի վերևում, շատ եմ խնդրում։ Բայց ինչի համար։ Որ նա պաշտպանի ինձ։ Դու այսօր շատ տխուր ես, դրանից ես էլ եմ տխրում։ Ձիու համար ես նեղվել։ Բայց դա քոնն էլ չէր։ Դրա պատճառով չպետք է տխրեմ։
Ահա թե որտեղ ես, իմ սիրելի Ֆալադա։ Իսկ դու, Արքայա դուստր, Սագերի հետևից ես գնում, եթե Թագուհին իմանար, սիրտը կտոր-կտոր կլիներ։ Նա ինչ-որ բան ասաց։ Գոնե մի քիչ ժպտա, այդքան տխրել պետք չէ։ Խնդրում եմ, հանգիստ թող ինձ։ Ինչ անեմ, որ մի քիչ ուրախանաս։ Քամի ու հովիկ փչեք, գյուրտխենից թասակ խլեք, թող վազի հասնի դրան, ես էլ վարսերս հյուսեմ, ու դրանք կարգի բերեմ։ Հասակս! Այս ինչ արեց? Սպասիր, հիմա կբռնեմ! Մի ծիծաղիր, ավելի լավ է օգնիր! Դե, ինչ է գեղաց գոհի։ Մեդեան, երբեք ոչ ոք իրեն մոտ չի թողել։ Մեդեա, ինչ լավ անուն է, ինչ է նշանակում։ Գեղաց գոհի։ Իրոք գեղեց գուհի է։ Սպասիր, ասացի սպասիր։ Դուք չէիք ուզում, որ ձիուն սպանան, չէ։ Ես էլ չէի ուզում։ Ֆալադան հրաշալի նժույք էր։ Չեք ուզում կերակրել։ Այս շրջանակները նորից ներկել, իսկ այս վարագույրները փոխել, լսում եմ ձերդ բարձրություն։ Իսկ այստեղ ինչ կա։ Ներեցեք, Արքայա դուստր, Թագուհի Ռոզալինդան պսակադրության զգեստով, մեր արքան նրան շատ էր սիրում։ Ինչի ենք սպասում։ Գալիս եմ, գալիս։ Իսկ սա ինչ է։ Հենց հիմա դուրս գցեք։ Բայց Արքայա դուստր, դա ձեր հոր զենքն է։ Ես չգիտեի, ես հորս չեմ հիշում։ Նա իսկական հերոս էր, այս սրով նա հաղթել է վիշապին։ Եթե ձեր հայրը նրա փորը դրանով չպատրեր, կզոհվեր մեր արքան Գուստավը։ Պատմիր ինձ արքա Գուստավի մասին, ես ուզում եմ նրա մասին ամեն ինչ իմանալ։ Նա հիմա երկու հոգու փոխարեն է ուտում։ Մտրուկ է ունենալու։ Այո, կյանքում առաջին ձագուկը։ Իսկ անունն ինչ եք դնելու։ Իսկ դուք ինչ կդնեիք։ Ես։ Այո։ Դորոթեա, իմ Թագուհու պատվին, իսկ եթե Արու լինի, Ֆալադա։ Ես հիմա կգամ։ Իսկական հրաշք է, չէ։ Այո, իրոր շատ եք սազում, չնայած դու նրա համար մի քիչ փոքր ես։ Ես Սագարատի մասին էի ասում։ Այո, շատ գեղեցիկ է։ Բայց նա ինձ վախեցնում է։
Ինչու? Հանկարծ քամին ինձ վրա փչեց, այդ նա քամուն հրամայեց, որ գլխիս թասակը քշի։ Քամին? Ու մեկ էլ ձի ու գլխի հետ էր խոսում։ Նա էլ պատասխանեց, ու նրան արքայադուստր անվանեց։ Արքայադուստր? Ուղեղ էլ կարծես մթակները եղբայր։ Բայց ես կարող եմ ապացուցել։ Հերիք է։ Սիրահարվել ես։ Միայն դու չէ, որ կուզեիր արքայադստեր տեղում հայտնվել։ Ուզում եմ ուրախացնել ձեր հորը։ Շրջվեք։ Դե, ինչպես է, սա նրանք ուրախացնի։ Մորս հարսանեք անզգեստը, իհարկե կուրախացնի, անկասկաց։ Ես այնքան էի հուզվում, կոգնեք ինձ։ Այո։ Եթե միայն ինձ ճանաչեիր։ Ես շատ ուրախ եմ, որ մեր հայրերն իրար խոսք էին տվել ամուսնացնել մեզ։ Ես… Այո։ Ես… Ես պետք է գնամ։ Բայց… Ես գործեր ունեմ, շատ գործ, պետք է ասցնեմ, ցտեսություն։ Ինչպես է գլուխը։ Շատ լավ է, իմ գլուխը լավ է, բայց արքայազնին չեմ նախանձում, որովհետև… Ինչու՞… Հենց այնպես… Ահա թե որտեղ ես, իմ սիրելի Ֆալադա։ Իսկ դու արքայադուստր, սակեր հետևից ես գնում, եթե թագուին իմանար, սիրտը կտոր-կտոր կլիներ։ Ինչ ես կարծում, արքայազնը սիրում է արքայադստերը։ Քեզ ինչ։ Ոչինչ։ Ես գիտեմ, թե ես ում եմ սիրում։ Դու բոլորին ես սիրում։ Ոչ։ Սա ինձ համար է։ Դուր հենց հիմա։ Համբույրի դիմաց։ Չեմ։ Ուրեմն մազերդ բաց թող։ Հեռու մնա, դու գիտես, թե վերջն ինչ կլինի։ Դա պատահականություն էր։ Քամի ու հովիկ փչեք, գյուրտխենից թասակ խլեք, թող վազի հասնի դրան, ես էլ վարսերս հյուսեմ ու դրանք կարգի բերեմ։ Հեյ, թասակս… Դե, սա էլ էր պատահականություն։ Սպասիր… Ես քեզ զգուշացրի։ Այդ ինչպես արեցիք, ինչպես քամի բարձրացրիք։ Ես… Քամին ինքն իրեն է փչում։ Իսկ Ֆալադան, նա խոսում էր ձեզ հետ։ Ֆալադային սպանել եմ։ Ինչու ձեզ արքայադուստր ասաց։ Ինչ եք խոսում։
Շատ լավ հասկանում եք։ Ես պետք է իմանամ ճշմարտությունը։ Խնդրում եմ, դա կարևոր է։ Ես անտարբեր չեմ ձեր նկատմամբ։ Ես… Դուք սխալի ընդհատություն եք անում։ Դուք ինձ չեք հավատում։ Ահա թե որտեղ եք։ Ես էլ ձեզ էի փնտրում։ Եվ ի վերջո գտաք։ Ինձ ցույց տվեք ձեր ախորը։ Շատ եմ ուզում ձիերին տեսնել։ Ինչպես կկամենաք։ Դու այսօր պետք է գերազանցես ինքդ քեզ։ Վաղն ինձ համար շատ կարևոր օր է։ Իսկ նրա կյանքի ամենակարևոր օրն է։ Ճիշտ է դրաս։ Ինչ է, համաձայն չես։ Ինչ է եղել։ Մտքով հասկանում եմ, որ պետք է Արքայադստեր հետ ամուսնանամ։ Բայց սիրտս այլ բան է ասում։ Կարող եմ իմանալ, թե հոգուդ մեջ ինչ է կատարվում։ Ես էլ էի հարսանիքից առաջ վարանում։ Ռոզալինդանից օտար էր թվում։ Բայց կյանքը ամեն ինչ իր տեղը դրեց։ Ինձ թվում է նա իսկական Արքայադուստր չէ։ Իսկական չէ։ Արքայազնը այդպես էլ ասաց, պետք է տեսնեիք, թե ինչպես զայրացավ արքային։ Բացականչեց։ Ինչպես թե իսկական չէ, նա պերիի պես գեղեցիկ է, աղվեսի պես խորամանկ, իսկ տավիղ է նվագում ճիշտ մորը տման, էլ ինչ ես ուզում։ Իսկ Արքայազնը ինչ պատասխանեց։ Նա ասաց. Իսկ դուք լսել եք նրա նվագը։ Անամոթ աղջիկ, ինչպես ես համարձակվում։ Ինչեր ես քեզ թույլ տալիս, ես քեզ ցույց կտամ։ Ոչ։ Ինչ է պատահել։ Օգնեցեք։ Ինչ ես անում։ Օգնեք ինձ։ Այս ինչ արեցիր։ Ոչ, սա ես չեմ արել։ Խնդրում եմ, հավատացեք ինձ։ Ես միայն այս տավղի մասին էի մտածում, ուզում էի նվագել, բայց նա հանկարծ հարձակվեց ինձ վրա, կարծես կատաղած հրեշ լիներ։ Բայց ինչու էր այդպիսի բան անում։ Վրեժ էր լուծում նրան այստեղից քշելու համար։ Տիկնազոր։ Ոչ, կանգնիր, բռնեք նրան, արագ։ Ինչքան լավ տավիղ էր, ու մտքով կանցներ։ Ինձ այդ աղախինը միշտ էլ կասկածելի է թվացել։ Այո, այ քեզ նորություն։ Շտապեք, շտապեք, հյուրերը շուտով այստեղ կլինեն։ Ինձ թվում է, այդ սագարածը վաղուց է փախել այստեղից։ Մի վախեցիր, ես եմ։ Ինձնից մի վախեցիր։ Արդ, խնձորք էր։ Շնորհակալ եմ։ Տավիղը դու չես կոտրել, չէ։ Բայց ով կհավատա սագարածին։ Ես, Արքայադուստր։ Հաճախ ինձ էլ չեն հավատում։ Այդ ժամանակ ես այս վառարանն եմ մտնում։ Գիտես, սա կախարդական վառարան է։ Համոզված ես։ Արդեն ստուգել եմ։
Հենց որ գաղտնիքդ նրան հայտնես, անմիջապես կթեթևանաս։ Վառարանին պատմեմ։ Այո։ Չեք հավանում ձեր դարձություն։ Գուցե պետք է մի քիչ։ Նե, դրաս, հույս ունեմ։ Արդեն խելքի ես եկել։ Խելքի եմ եկել։ Այո։ Ես այդպես էլ գիտեի։ Ես հասկացա, որ նրան չեմ սիրում և չեմ ամուսնա նա Էլիզաբեթի հետ։ Բայց ես Սիգիզմունդին խոստացել էի ամուսնացնել ձեզ։ Ես երդվել էի նրա մահից առաջ։ Երդվել էի։ Ներեցեք, որ ընդհատում եմ ձեր մեծություն, բայց դուք պետք է ինձ հետ գաք։ Ո՞ր և ինչու։ Դա շատ կարևոր է։ Կարևոր է, այսօր միայն մի կարևոր բան կա։ Դրա համար էլ պետք է գաք, ուրիշ բան չեմ կարող ասել։ Գնանք։ Ինչ է եղել։ Սպասիր, այրիկ, շուտով հյուրերը կգան։ Ես կարևոր լուրի եմ սպասում։ Իսկ որտեղից է դա գալու, երկնքից է ընկնելու, ինչ է։ Օ, Լեոպոլդ, շուտով շատ ուշ կլինի։ Մոտ եկեք։ Դու այսօր ամուսնանում ես։ Ինչքան կուզեի ես լինել քո հարսնացում։ Չեմ ասկանում սա ով է։ Կար ժամանակ, երբ մեր հայրերն ուզում էին ամուսնացնել մեզ, բայց հիմա իմ աղախինը կդառնա Թագուհի, իսկ ես ընդմիշտ ծագարած կմնամ։ Իմ սիրտը քեզ է պատկանում, իսկ քոնն ուրիշին։ Ինչքան հիմար էի, ինչպես հավատացի նրան։ Ինչ չքնախ հարսնացու է։ Ամեն փայլում բան ոսկի չէ։ Ինչ ես խոսում։ Թույլ տվեք ողջունել ու շնորհակալություն հայտնել բոլորիդ հարսանիքից գալու համար։ Ներեցեք, բայց ուզում եմ մի վերջին հարց տալ արքայադուստր Էլիզաբեթին։ Ես ցանկացած հարցի պատրաստ եմ պատասխանել, սիրելի արքայազն, հարցրեք։ Ապագա Թագուհին միշտ արդարամիտ պետք է լինի։ Ինչ պատիժ կտայիք նրան, ով խապել ու դավաճանել է։ Դուք աղախնիս եք գտել։ Շատ նենք աղախնի, որի մտքով անցել էր ուրիշի տեղը զբաղեցնել։ Դե։ Հարկավոր է հանել Խապեբայի զգեստը ու նրան տակառը գցել, որը պատված կլինի մեխերով։ Հետո պետք է այդ տակառը կապել երկու սպիտակ ձիերի, որպեսզի այն քարշ տան փողոցներով, մինչև նա մեռնի։ Դուք հենց նոր ձեր դատավճիռը հրապարակեցիք։ Դատավճիռը։ Ինչ եք ասում, արքայազն։ Էլիզաբեթ, դուրս եկեք։ Արքայադուստր, ահա իսկական արքայադուստրը, իսկ նա աղախին էր, քանի չէր հարկադրել արքայադստերը զիջել իր տեղը։ Ախ դու օծ, և դուք նրան հավատացել եք։ Թիկնազոր, որտեղ է արքան։ Նա գիտի, թե ով է իսկական արքայադուստրը։ Արքան էլ չի ցանկանում ձեզ տեսնել։ Բայց ինչ եմ արել, որ կորցրել եմ ձեր վստահությունը։ Տարոլինակ հարց է։ Բայց ինչպես է կարողացել ձեզ խորամանկել։
Ձևացրել է, թե սիրում է ձեզ? Լռիր. Ձեր սիրտն է շարժել իր կեղծ արցունքներով? Ինչ ես խոսում? Նախապացուցեք, որ նա է Էլիզաբեթը, և ես ձեր ճանապարհը կազատեմ. Դե? Տիկնիկը. Ես գիտեմ, թե դու ով ես. Այն աղքատ աղջիկն ես, Տիկնիկով. Խեղճ Տիկնիկն այն կարգի տակ էր ընկել, որի մեջ ես էի. Ահա, նայեք, խնդրեմ, գլուխն էլ կարված է. Դե, ինչու ես լռում? Կասես, որ այդպես չէ, Էլիզաբեթ? Միթե ես ասացի Էլիզաբեթ? Ես ուզում էի… Ոչ, ոչ, խնդրում եմ, ես զղջում եմ. Սպասեք. Նրան իր արարքի համար պատժել է պետք. Բայց այդպիսի պատժի ոչ ոք արժանի չէ. Պետք է նրա ասացի պես իրեն տակառի մեջ նստեցնել. Ոչ! Եվ նետել գետը. Միտեղ տակառն ապ դուրս կգա. Այդ ժամանակ էլ հույս ունեմ, Մագդալենա, որ կընտրես քեզ համար ճիշտ ճանապարհը. Թող այդպես լինի. Երկրում սկսեցին իշխել երիտասարդ արքայազնն ու նրա հարսնացուն։ Եվ երկրում անդոր հաստատվեց։ Այդպես ճշմարտությունը հաղթեց ստոր ստին։ Եվ եթե նրանք դրվող չեն, կար, ուրեմն մինչև որս էլ երջանի, կապրում են, շնորհակալություն, Շնորհակալություն։ Ֆիլմի վերջը։ Կրկնօրինակումը կատարվել է Շանթ հեռուստաընկերությունում։